kafasında. Hançeri de hazır. Yani o İmdagano'nun en kimleri o aslında. Gerçeği yürütüyor o işte. Bu vatim neymiş? Kafetkası... Kadere kalit zazan kaftan verçin hatvatsin de. Çe mi yani ya? Kuan ardı. Çişte mi kalit? Ne oldu nasıl? Kafet. Kuan koçarı. Vatim ne adram fedim. Çetsin. Ete tesadetikleri dair hiç yok. Çirineye ya da bir şeye razakam ki. Vatikası nedenalı bir tarberüsün. Այսօր ու իրադարձությունների արդարադատությանը երբեք չէ միջավորը։ Դատավորը ես ձեզ նշանակելուց հետո հանրապես չեմ տեսել։ Հանրապես որևէ շփում չեմ ունեցել։ Եվ հանրապես դատավորների հետ շփում չեմ ունեցել։ Ես ուզում եմ իմանալ, որ երբ ասում են ինչի չի բացահայտվել ու չի իրավիճակը, ուղղակի հանրադատությանը չէ միջամտը և այդպիսի իրավունք չեմ ունեցել։ Եվ դատարանների դռներ չեմ փակում, փակել չեմ դրում։ Ի տարբերություն այսօրվա իրոց է։ Ավարտեցի։ Ոչ մեկին չեմ մեղադրել, ոչ մեկի համերգության կամ խաղարկածը չեմ խախտել, չի եղել որևէ նման արձանագրած դեր։ Այսպես ավարտեցի, զբաղեցեք ես ինչի՞ դատարեցեք քաղաքացիությունը, դիտեք աշխատել։ Կանցում եմ հիովը, դալիչում պահպանվում է լրություն, կանցում եմ պահպանեք կարգը դրավական նիստում։ Եթե ձեզ թվում է դատարանը պարբերաբար ձեր ուշադրությունը բերվում է, այդ հարցին չի անդրադառնում, շատ սխալվում։ Ըստ անհրաժեշտության և նպատակա հարմարության նաև կարող ենք իրարվել դատական սանկցիաներ։ Չեմ սխալվում, չեմ վախեցնում, բայց նախազգուշացնում եմ։ Դատարանը նկատի ունենալով, որ ինձ դատավոր Դանելյանից ներկայացվել է պաշտպանության կողմից, ինչպես նաև ուժողի ներկայացուցիչ Տիկին Սաֆարյանի կողմից մեկից ավելի ինքնաբացարկի միջնորդություններ, այդ իսկ պատճառով նշված միջնորդությունները քննարկելու և այդ առնչությամբ դիքորոշում ձևավորելու համար, այդ թվում նաև դատական արդ կամ դատական արդեր կայացնելու կատարումներից ելնելով, դատարանը այժմ նշված միջնորդությունների շուրջ ծավալված քննարկումը ստեղծան դիտարկումը ասպարված, դատարանը հեռանում է խորհրդակցության դատական կամ դատական ակտեր կայացնելու հիշալ միջնորդությունների վերաբերյալ, նկատի ունենալով, որ արդեն իսկ այսօր աշխատանքային օրը մոտեցել է ավարտին, ստեղծան սպարվել է, և դատարանը նաև աշխատելու համար նաև ողջամիտ ժամանակ անհրաժեշտ, դատարանը հեռանում է խորհրդակցության դատական արդյունք դատական արդյունք կայացնելու համար և կհրապարակի դիրքորոշումները դատական արդյունքը սույն թվականի հունիսի 18-ին ժամը 16:00-ին, կտրում է հունիսի 18-ին ժամը 16:00-ին, շնորհակալություն ստեղծում ձեզ։ Հերացել եմ կորտակցական սենյակ։ Հերացել եմ կորտակցական սենյակ։ Ես մեկ ու ուրեմն ձերը տարաշ։ Չես մերը չի։ Իմը։ Նախանը տեսնեմ։ Ես ուղմ է, մեզտեղ դիրքը մեկալ է, դիրքը թորետոքը տանել, այստեղ։